Вообще մենք կորցրեցինք խաղի տեմպը, մենք вообще չենք կարող խաղայինք առաջին 20 րոպեն, հետո մենք մի հատ էլ ենք բաց թողում, իսկ հետո Յամալը արդեն իրա վրա է վերցնում սա մուսկուլիստի այսպես հանում մի հատ, ու էթում արդեն գործերը դելա շատ բույնջոգ էլի։ Յամալը շատ գեղեցիկ գոլ ա խփում, ինձ թվում ա ամենագեղեցիկ գոլը էս մեկն է իրա, պրոստը 4 հոգու անցնում ա, ու բդենք շտանգից գոլ, հետո մի հատ եկել ա անցնում ու պլանկա ա խփում, հետո երկրորդ գոլը, Պեդրին պադաչ անում, Ռաֆինան սկիդկա ա անում ու գեղեցիկ հարվածով, որը պրոստը ոտը դնում ա, Ֆերրան Տորմուզը գոլ ա խփում։ 2-2, էլի comeback, էլի 2-0-ից, բայց այս անգամ չստացվեց հաղթել։ Երկրորդ թայմը նույն ձևի շարունակվեց, մենք հարձակվում ենք, հարձակվում ենք, բայց չկարողացանք։ Չկարողացանք երրորդը խփել, մոտիկ էինք ու երրորդ թայմն ա սկսում, սկսում այնանով, որ Ինտերը էլի սկսում ա խաղալ, նու, ոնց ա բոլոր ավտոբուսները տենց ա, կամ խաղում են, երկու հատ գոլ են խփում կամ մի հատ, ու հետո նստում են 400 էտաժնի ավտոբուս, հետո երեք հատ գոլ են ուտում ու հետո երրորդ թայմի հիշում են, արա մենք պիտի գոլ խփենք, արա, ճիշտ արա։